Իմ շատ սիրելի հետևորդներ, սիրելի բուսասերներ, քանի որ 2026 թիվը կարմիր հրեղեն ձիու տարի է, եկեք հաղորդումը սկսենք կարմիր ծաղիկներով, անտուրիումներով։ Կարծում եմ, այսօր շատ ավելի տարածված է տոնական օրերին միմյանց և ընդհանրապես նվիրել բնական բույս, թաղարային բույս, որը շատ երկար է մնում, ավելի փարթամանում է, աճում է տարիների ընթացքում, թթվածին է տալիս, արոմատերապիա և երկար ժամանակ հիշեցնում է նվիրողի մասին, քան կտրած ծաղիկները, որոնք շուտ են թառամում, ցավոք սրտի։ Քանի որ սա հավանաբար այս տարվա վերջին հաղորդումն է լինելու, ես ուզում եմ օգտվել առիթից և շնորհավորել բոլորիս գալիք նոր տարվա կապակցությամբ, ցանկանալ մեր երկրին խաղաղություն, ընտանիքներում բարեկեցություն, հանգստություն և ամենակարևորը՝ առողջություն, երջանիկ եղեք։ Կարծում եմ, մյուս տարի դեռ շատ գործ ունենք միասին անելու։ Իմ շատ սիրելի հետևորդներ։